արդյոք մենք մեր պարտքը ամբողջապես տվել ենք թե հայրենական պատերազմի հերոսների, թե արցախյան պատերազմի հերոսների, թե ապրիլյան պատերազմի հերոսներին։ Ոչ, իհարկե ոչ, մենք պիտի կարողանանք անել առավելագույնը իրենց համար, որովհետև իրենք զոհվեցին, որպեսզի մեր եւ ձեր երեխաները ապրեն։ Պիտի Զոհրաբյան այսպես մայիսյան հաղթանակներ են նշվում, այս հաղթանակների, հայ ժողովրդի հաղթանակների շարքում համարում եք, որ իրենք անցած տարի տեղ ունեցած Թավշյա հեղափոխությունը։ Ես Թավշյա հեղափոխությունը իհարկե համարում եմ հաղթանակ, համարում եմ երկրում հաղթանակ կոռուպցիայի, ամենաթողության, անհանրաժողականության դեմ, բայց ես չեմ կարծում, որ մենք պիտի ասենք, օրինակ, անկախությունը համեմատենք, ասենք, մնացյալ հաղթանակների հետ, դրանք ինձ համար շատ կարևոր, բայց բացարձակ տարբեր արժեքներ են։ Նույնքան շատ կարևոր, բայց բացարձակ տարբեր արժեքներ են։ Հրաբյան, ձեր կարծիքը, երեկ Բակո Սահակյանը նամակով դիմել էր գլխավոր դատախազությանը նախորդին, որպեսի Ռոբերտ Քոչյանին ազատ արձակեն մասնակցի երատոնին, ուզում եմ ասել, դուք դա համարում եք միջամտություն Հայաստանի երկրի համար։ Ես այստեղ որևէ կարծիք հայտնել չեմ կարող, որովհետև ես իրավաբան չեմ, դատախազը պատասխանել է այդ հարցին, դատախազի պատասխանը, ես իրավասու չեմ իրավական հարցության գտնվող դաշտում գտնվող հարցի վերաբերյալ, եւ անկեղծ ասած ցանկություն էլ չունեմ մտնելու այդ տիրույթ եւ չեմ մտնելու այդ տիրույթ կատեգորի։ Եւ երեք վարչապետը մեկ տարին ամփոփեց 100 փաստ ներկայացրեց, որպես ձերբերում առարկություն ունեք, ես չեմ լսել անկեղծ ասած վարչապետի հայտարարությունը, չեմ լսել 100 փաստերը, չեմ նստել, ինչ են եղել կամ ինչ չեն եղել։ Ես կդժվարանամ այս պահին որևէ բան առանձնացնել, հարցրեք ժողովրդին, եթե ժողովուրդը իր ընտանիքում, իր կեցության մեջ տեսնում է փոփոխություն, ես կողջունեմ փոփոխությունները, եթե չի տեսնում, քանի փաստ կհրապարակվի, ինչ կարվի, ինձ համար կարևորը փաստի հրապարակումը չէ, ինձ համար կարևորը այն է, այո, այդ կարևոր հեղափոխությունը, որ եղավ քաղաքական, դրանից հետո այսօր ժողովուրդը իր ապրելակերպի մեջ, իր բարեկեցության մեջ դրական տեղաշարժ տեսնում է թե ոչ, եթե տեսնում է, ուրեմն ամեն ինչ օքեյ է, ամեն ինչ հրաշալի է, եթե չի տեսնում, ուրեմն կառավարությունը, ուրեմն մենք, ուրեմն իշխանությունը, մեզանից բոլորս դեռ շատ բան ունենք անելու, ժողովրդի բարեկեցության մեջ փոփոխություն աճ, ոչ, իհարկե չեմ տեսնում։